Հրաշալի օր է, այնպես չէ։ Ամեն։ Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, այսօր ես պատգամ ունեմ եւ այդ պատգամը պիտի տեղավորեցնեմ մեր այս տարվա գլխավոր տեսիլքին տանող գլխավոր հանձնարարության հետ։ Իսկ այդ գլխավոր տեսիլքին տանող գլխավոր հանձնարարությունը մենք վերցրել ենք 2-րդ Կորինթ Տիմոթեոսին ուղված 2-րդ նամակի 4-րդ գլխի առաջի 3 խոսքերն են։ Արդ երթմցնում եմ Աստծո եւ Տեր Հիսուս Քրիստոսի առաջին, որ դատելու է կենթանիներին եւ մեռելներին իր հայտնությունում եւ թակավորությունում, խոսքը քարոզի, վրա հասի, թե ժամանակին լինի, թե ժամանակից դուրս։ Իհարկե մենք ժամանակի մեջ ենք եւ ոչ ոք չի կարող ժամանակից դուրս լինի։ Սա ուղղակի թարգմանության վրիպակ է։ Հարմար ժամանակին եւ ոչ շատ հարմար ժամանակի։ Որովհետեւ կամ եք որ այստեղ ժամանակից դուրսը։ Ժամանակից դուրս միայն Աստվածը, որովհետեւ Աստված ժամանակի մեջ չի, այլ Աստված ինքը ստեղծեց ժամանակը։ Մենք բոլորս ժամանակի մեջ ենք։ Ամեն։ Ուրեմն, հետևյալը, հայտարարությունը, պատգամը, հանձնարարությունը։ Երթմցնում եմ, խոսքը քարոզի։ Լինի դա ժամանակին հարմար, թե անհարմար ժամանակ։ Քեզ եւ լսողներին։ Ուզում եմ գիտենաք, Աստծո խոսքը լսելու համար անհարմար ժամանակ չկա։ Աստծո խոսքը խոսելու համար անհարմար ժամանակ չկա։ Երբ որ դու սկսես Աստծո խոսքը խոսել, դա կլինի ամենահարմար ժամանակը։ Երբ որ մեկ Աստծո խոսքը խոսի եւ դու լսես, դա կլինի ամենահարմար ժամանակը։ Ամեն։ Գնանք առաջ։ Հովանու ավետարան 17-րդ գլուխ առաջ 4-ից 8 համարները, որը պիտի այսօրվա մեր պատգամի հիմնական նյութը լինի։ Ես քեզ փառավորեցի երկրի վրա, այն գործը կատարեցի, որ տվեցիր ինձ, որ անեմ, եւ հիմա փառավորիր ինձ դու, Հայր, քեզ մոտ այն փառքով, որ աշխարհը լինելուց առաջ ունեի քեզ մոտ։ Քո անունը հայտնեցի այն մարդկանց, որ աշխարհիցը տվեցիր ինձ, քոնն էին եւ ինձ տվիր նրանց, եւ քո խոսքը պահեցին։ Հիմա իմացան այն ամենը, որ դու տվեցիր, որ դու տվիր քեզանից է, որովհետև այն խոսքը, որ ինձ տվիր, ես նրանց տվի, եւ նրանք ընդունեցին եւ ճշմարտությամբ իմացան, որ քեզանից դուրս եկա եւ հավատացին, թե դու ուղարկեցիր ինձ։ Սա տիեզերական մեծության հայտարարություն է։ Միայն խոսքի միջոցով մարդիկ կարող են իմանալ, որ Հիսուս Քրիստոս Աստվածանից դուրս եկավ, եկավ աշխարհ Աստծո հանձնարարությամբ, Աստծո սրտի համաձայն մեղավորներին փրկելու համար։ Միայն խոսքի միջոցով դու կարող ես այդ իմանալ, եւ միայն խոսքի միջոցով դու կարող ես այդ ուրիշներին իմացնել։ Լսեք, մեզանից ամեն մեկը, ամեն մեկս ունենք երազանք, ունենք կյանքի նպատակ։ Այդպես է թե ոչ։ Եթե ոչ, կյանքը կդառնա տախտուկ, անիմաստ, անհեթեթություն, եթե դու չունես նպատակ։ Իսկ եթե մեկը դեռ չունի, ճիշտ ես արել, որ այսօր այստեղ ես, լսիր, քեզ կոգնի լսածդ խոսքը, որպիսի կողմնորոշվես, որպիսի դու կյանքի ճիշտ նպատակի համար ապրես, որովհետև աննպատակ կյանքը անեծք է, դա տխուր է, ձանձրալի է եւ վերջին հաշվով ունայնություն է։ Այս աշխարհում ինչ որ ծնվում է, անպայման նպատակ ունի եւ նշանակություն։ Աստծու ծնվածը ունի նախասահմանություն։ Ամեն։ Որտեղից ենք իմանում։ Իմանում ենք Աստծո խոսքից։ Հիսուս ծնվել էր, աշխարհեր եկել, հատուկ նպատակով, եւ ինքը գիտեր այդ մասին։ Երբ որ դեռ նա 12 տարեկան էր, հիշում եք, երբ որ նրանք ծնողները, Հիսուսի ծնողները գնացել էին Երուսաղեմ, եւ
Տոնակատարությունից հետո վերադարձան 3 օրվա ճանապար կտրեցին եւ հանկարծ տեսան որ մանուկ Հիսուսը որ 12 տարեկան էր իրենց հետ չէ։ Վերջապես վերադարձան տեսան նստած դպիրների հետ, օրինականների հետ, լսում են նրանց հարցերը տալիս եւ բոլորը զարմացած են։ Եվ երբ որ մայրը կշտամբեց նրան, ասավ մենք արդեն 3 օր է տագնապած քեզ ենք փնտրում, ինքը զարմացած մորը հարցրեց. Արդյոք դուք չգիտեք, թե ես որտեղ պիտի լինեմ։ Դուք միթե չգիտեք, որ ես իմ հոր տանը պիտի լինեմ։ Ինչու չգիտեք, թե ես ուր պիտի լինեմ։ Եվ Հիսուս գիտեր իր նպատակը։ Գիտեր, որ ինքը իր հոր տանը պետքա լինի։ Ամենամեծ իմաստությունը կյանքում այն է, որ մարդը գտնի այն ճիշտ եւ միակ նպատակը, որի համար ապրի։ Եվ որի համար մեռնելը ցավ չլինի։ Ամեն։ Կյանքի անեծքը կայանում է նրանում, որ ապրում են շատ ու շատ խելացի, կրթված, տաղանդավոր, կասեմ մեծատաղանդ մարդիկ, կանայք, որոնք ունեն մեծ ներուժ, ապրում են եւ չգիտեն ինչպես ճիշտ իրենց Աստծուց տրված տաղանդները, շնորհները եւ ներուժը օգտագործեն։ Սա արդեն անեծք է։ Շատերը, որոնք կարող են մեծ գործեր անել, ուղակի նպատակ չունենալու պատճառով ձախողվում են, եւ ամեն ձախողված մարդ հորինում է իր փիլիսոփայությունը։ Գիտեք ինչպիսի փիլիսոփայություն։ Այդ փիլիսոփայությունը սովորաբար հիմնված է լինում իրենց բախտը չբերելու կամ վատ ճակատագրի հետ։ Լսեք, թողեք բախտն ու ճակատագիրը։ Եթե լավ ընտանիքում ծնված լինեի, այսպես կլիներ։ Եթե հարուստ լինեին ծնողներս, այսպես կլիներ։ Եթե, չգիտեմ, ամուսինս լավ լիներ, այսպես կլիներ։ Կինս եթե լավ լիներ, այսպես կլիներ։ Լսեք, դրանք աննպատակ եւ ձախողված մարդկանց փիլիսոփայությունն է։ Եկեք դրանից հեռու մնանք, տեսնենք ինչ է սովորեցնում Աստվածաշունչը։ Ավելի լավ կլինի ասես, ինչու այդ հրաշալի կնոջը չգնահատեցիր եւ հիմա մեղադրում ես նրան։ Ավելի լավ կլինի ասես, քո աղքատ ծնողները այնքան արժան էին պատվի, կամ ավելի, քան այն հարուստ ծնողները, որոնք այդպես էլ իրանց երեխաներին նպատակ չփոխանցեցին։ Ամեն։ Ամեն։ Դուք հասկանում եք ինչ եմ ասում։ Ես քրիստոնյա եմ, եւ ոչ թե նրա համար, որ ուրիշ կրոն չեմ դավանում, որ հայ եմ կամ հաճախում եմ քրիստոնյական եկեղեցի, այլ։ Կրկնեմ նորից։ Ես քրիստոնյա եմ, ոչ թե նրա համար, որովհետև մուսուլման չեմ, ոչ թե նրա համար, որ հաճախում եմ քրիստոնյական եկեղեցի, այլ, որովհետև ես հանդիպել եմ Քրիստոսին, նա ինձ ասել է, որ սիրում է ինձ, ամեն, ամեն բանից անկախ սիրում է ինձ, և սիրում է ոչ թե ժամանակավոր սիրով, այլ հավիտենական սիրով։ Կան բախտակիցներ, որոնց նույնպես Հիսուսն այսպես է ասել։ Ալելույա։ Այդ պատճառով ես սիրահարվել եմ նրան։ Նրան հավատում եմ։ Ձգտում, ցանկանում եմ նրան նմանվել։ Դրա համար եմ ես քրիստոնյա։ Հերոս ունեմ Հիսուս Փրկիչ անունով։ Ապրում եմ իր համար։ Ուզում եմ հաճեցնել իրեն։ Ուզում եմ անել այն գործերը, որոնք անում էր նա։ Ուզում եմ ապրել ինչպես ինքն էր ապրում այստեղ երկրի վրա։ Ունեմ ընկերներ, համակարծիք, համախոհ մարդիկ։ Ալելույա։ Սրա անունը քրիստոնյություն է։ Քրիստոնյությունը 2 մատով, 3 մատով, կամ 4 մատով, կամ 5 մատով խաչակնքել չի։
Քրիստոնյությունը Քրիստոսի նման ապրել է։ Քրիստոսին սիրել, նրա կամքը կատարել է։ Քրիստոնյությունը աչից ձախ կամ ձախից աչ խաչակնկել չէ, Քրիստոնյությունը Աստծո հետ ներդաշնակ խաղաղ կյանք ապրել է, Աստծուն հավատալ։ Ալելույա։ Հավատալն էլ այն է, երբ գիտենաս այն, որ Աստված պատվիրել է, հանձնարարել է անել։ Երթմցնում եմ խոսքը քարոզիր, որ մարդիկ գիտենան։ Ալելույա։ Միայն խոսքի քարոզությունով մարդիկ կիմանան։ Ամեն մարդ, որ գալիս է Աստծուն, ավելի ճիշտ ասենք, երբ Աստված գտնում է մարդուն, ասում է, որ նա սիրված է, նա պատահականություն չի, որ նա առանձնահատուկ է, ինչպես որ ինքը կա։ Եթե անգամ առաջի անգամ ես այստեղ սիրելի մարդ, դու պատահականություն չես, դու Աստծո սերն ես, անգամ քո այս վատ վիճակով, անգամ քո այսքան մեղքերի մեջ, խրված վիճակով, անգամ քո շինած քաոսի մեջ, քո մեկ ջրում, մեկ բաժակ ջրում բարձրացրած փոթորիկի մեջ հայտնված անհատ, վերև նայի, դու պատահականություն չես, դու Աստծո ծրագիրն ես, դու Աստծո սերն ես, ամեն, ինչպես էլ որ կաս, և որ նա Աստծուց սահմանված նպատակի համար է ստեղծվել, դու, ես, բոլորս, որի համար պիտի ապրենք մեր կյանքը, և Տերն ասում է, ինձ և քեզ գործ ունեմ, հանձնարարություն ունեմ քեզ համար, հատուկ քեզ համար, ալելույա, ուզում ես իմանաս, քանի դեռ չիմանաս, դու չես կարող իմանալ քո կյանքի գլխավոր նպատակը, ահա իմ և քո հավատքի, քրիստոնյության և կյանքի իմաստը, ինչումը պիտի կայանա, ուզում եմ իլուր աշխարհի և ոչ միայն իլուր աշխարհի, նաև իլուր երկնքի և իլուր սանդարամետի հայտարարել, որ Քրիստոս եկավ աշխարհ, որ Աստծո հանձնարարությունը կատարի, Աստծո գործը, միակ գործը, որ փնտրի և փրկի կորածին, շատ կորածին, քեզ համար անհույս կորածին, քո կողմից, նրա վրա խաչ քաշած կորածին, որ դու մտածում ես այլևս հույս չկա այս ամբարտավանից, Աստված հույս ունի նրա համար, Աստված սեր ունի նրա համար, Աստված ծրագիր ունի նրա համար, այո, կորածները լինում են մեր պատկերացմամբ կորած, շատ կորած, ավելի կորած և անդառնալի կորած, բայց Աստծո համար կորածը կորած է, ամեն, ամենափոքր մեղքի համար դժոխք գնացողը և ամենամեծ մեղքի համար դժոխք գնացողը նույն դժոխքն են գնում, ամենափոքր մեղքը մաքրվում է Հիսուսի սուրբ արյունով և ամենամեծ մեղքը մաքրվում է Հիսուսի սուրբ արյունով, որովհետև ուրիշ միջոց չկա, քո մեղքերը քիչ են, թե քո մեղքերը շատ-շատ են, միևնույն առանց Հիսուս Քրիստոսի սուրբ արյան, քո մեղքերը չեն մաքրվելու, քեզ պետք է Հիսուսի սուրբ արյունը, ալելույա, ես մաքրվել եմ Հիսուսի սուրբ արյունով, այդ արյունը կարող է քեզ էլ մաքրել, անկախ քո մեղքերից, ալելույա, Ղուկաս 4-րդ գլուխ 18-19, Տիրոջ հոգին ինձ վրա է, ընդ որում մոծել է ինձ, նա ինձ ուղարկել է աղքատներին ավետարանելու, սրտով կոտրածներին բժշկելու, գերիներին ազատություն քարոզելու և կույրերին տեսողություն, խոցվածներին ազատելու արձակելով, Տիրոջ ընդունելի տարին քարոզելու, ահա Հիսուսի կյանքի նպատակը, որնա քո կյանքի նպատակը, ճշտել ես, որոշել ես, վստահ ես, որ ամենաճիշտ նպատակի համար ես ապրում, ալելույա, և գիրկը փակեց, պաշտոնյային տվեց և նստեց, ժողովարանում բոլորի աչքերը նրան էին նայում, բոլորդ ուշադիր ինձ նայեք, ուշադիր, շատ ուշադիր, շատ ուշադիր,
նայում եք, բոլորդ եք նայում, պատկերացրեք, որ հազար անգամ ավելի աչքերը լայնացած բիբերով, զարմացած ու հիացած Հիսուսին էին նայում, եթե հայտնվի մեր մեջ մեկը, որ իսկապես ապրում է կոնկրետ, շատ կոնկրետ նպատակի համար, բոլորը նրան կնայեն զարմացած, հավատացնում եմ քեզ, եթե դու քո նպատակի մեջ անդրդվելի ես, բոլորը քեզ զարմացած պիտի նայեն, հայտնվել էր մեկը, որ չէր ասում, գիտեք, թորայում գրված է, որ մենք պետք է այսքան լվացումներ անենք, որ մենք պետք է, չգիտեմ, մեռելի չմոտենանք, չգիտեմ, բորոտներ այսքան հեռու պիտի լինեն, հայտնվել էր մեկը, ասում էր, Աստված ինձ նպատակ է տվել, Աստված ինձ օծել և ուղարկել է, որպիսի կորացի իմ փնտրեմ, բոլորի աչքերը, նույնը կատարվում է այսօր, երբ որ մեկը դուրս է գալիս ու համարձակությամբ ավետարանա քարոզում, անմիջապես, օ՜ւ, այս մոլորությունա, զգուշ մնացեք, Հիսուսի հետ այդպես էին վերաբերվում, բայց զարմացած էին, բայց հիացած էին, եւ ահա հիմա Հիսուսն արդեն իր նպատակը կատարած հայտարարում էր, Հայր, երկրի վրա փառավորեցի քո անունը, Այն գործը, որ դու ինձ հանձնարարեցիր, այդ գործը կատարեցի, քո անունը հայտնեցի մարդկանց և փառավորեցի քո անունը, ալելույա, ասում եմ քեզ ավելի մեծ նպատակ չկա, որի համար մարդն ապրի, ինչպիսի մարդ էլ թող դա լինի, կապ չունի, ես հայտարարում եմ, որ սա իմ կյանքի միակ ու գլխավոր նպատակն է, Մնացածները սրանից հետո, մնացածները սրանից բխած, սրան լրացնող և ամբողջացնող, օգնող, որ այս նպատակը կատարվի, ալելույա, ամեն, ինձ հետ եք, այո, Փառք Տիրոջը, մի անգամ Հիսուս 15,000 մարդ կերակրեց, 15,000 մարդ, որոշ մարդիկ ասում են ավելին 15-ից, և ինքդ նավը նստեց ու գնաց, անցավ Տիբերյան ծովի մյուս կողմը, և քանի դեռ մարդիկ կուշտ էին, հասկանալի է, որ նրանք մի քիչ պետք է քնեին, հանգստանային, քնեցին, հանգստացան, ու երբ որ արթնացան, հասկացան, որ իրենք նորից սոված են և նորից կարիք ունեն հաց ուտելու, ինչ եղավ, ուր գնաց են մեզ կերակրողը, ուր գնաց, սկսեցին հարց ու փորձ անել, ինչ որ տեղյակ մարդիկ ասեցին, աշակերտների հետ նստավ նավը ու գնաց ծովի մյուս կողմը, իսկապես, որ մենք գնանք, Տիբերյան ծովը շատ մեծ չի, լավ ջանք գործադրելու պարագայում կարող ես ոտքով շրջանցել անցնել, չեմ կարծում շատ մեծ տարածություն պիտի լինի, որովհետև Տիբերյան ծովը իսկապես փոքր է, մի խոսքով, ոմանք նավերով, ոմանք ցամաքով գնացին ու Հիսուսին գտան ծովի մյուս ափը, և հարցրեցին, վարդապետ, երբ եք արեստեղ, Տերը պատասխանեց, դուք ինձ չեք փնտրում նրա համար, որ հրաշքներ տեսակ, դուք ինձ փնտրում եք հացի համար, բա հացի համար, այսքան ճանապարհ կարելի է կտրել, բա հացի համար, այսքան հրաշքը տեսած մարդիկ, արժի որ գլխավորը դարձնեք հացը, իհարկե չէին հասկանում, բարի եկակ, նրանք չէին հասկանում, որ Հիսուսի կյանքի նպատակը մեղավորի իմ փրկելն էր, կորացի իմ փրկելն էր, ալելույա, Փառք Տիրոջը, այո, և նրանց ասեց, գործեցեք ոչ թե կորչելու կերակուրի համար, այլ այն կերակուրի համար, որ մնացող է հավիտենական կյանքի մեջ, որ մարդի որդին կտա ձեզ, որովհետև Աստված Հայրը հայտնեց նրան, արդ նրան ասեցին, ինչ անենք, որ Աստծո գործը գործենք, Հիսուսն էլ պատասխանեց և նրանց ասեց, սա է Աստծո գործը, որ հավատաք նրան, որին նա ուղարկեց, լսեք իմ սիրելի քույրեր եղբայրներ, ինչպես մարդիկ պիտի հավատան Հիսուսին, եթե նրա մասին չքարոզվի, ինչպես մարդիկ պիտի իմանան, որ Հիսուսը փրկիչ է, եթե նրա մասին չքարոզվի, ինչպես մեղավորը պիտի իմանա, որ միայն Հիսուսի Սուրբ Արյունն է սրբում նրա մեղքերը, եթե նրա մասին չքարոզվի, ինչպես, և ահա Հիսուսն աղոթում էր, Հայր,
Ես քո անունը փառավորեցի։ Այն գործը, որ երկրի վրա դու ինձ տվեցիր, ես կատարեցի, քո անունը մարդկանց հայտնեցի։ Սիրելի քույրերս, սիրելի եղբայրներս, Հիսուսի անունը կարելի է հայտնել միայն ու միայն նրան ճանաչելով։ Եթե դու նրան չես ճանաչում, նրա անունը դու չես կարող հայտնել մարդկանց։ Ամենամեծ հավատքի եւ վստահության արժան են այն մարդիկ, որոնք զբաղված են հենց այս գործով, Աստծո անունը մարդկանց հայտնելով։ Լսեք, մենք մեր տատիկներից իսկական Աստծո մասին չենք լսել, որովհետեւ մեր տատիկները ավետարան չեն կարդացել։ Դրա համար շատերի մոտ այն տպավորությունն է, որ Աստված մի դաժան տիրակալա ձեռքին, մի մահակ կամ մի սուր, նայումա թե ով պիտ կա սխալ գործի, որ այդ մահակը կամ սուրը նրա գլխին իջացնի։ Աստված բարի է, իմ Աստվածը բարի է, առած սիրով և ողորմությունով, և այնքան սիրեց մեղավոր աշխարհին, որ Հիսուս Փրկչին իր որդուն ուղարկեց, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ ունենա հավիտենական կյանք։ Մենք մարդկանց այս Հիսուսին պետք է հայտնենք ու ճանաչեցնենք։ Ալելույա։ Փառք Տիրոջը, ես ներգրավված եմ Աստծո գործի մեջ որպես գործակից, և գիտեք, եթե բախտ բերել կա, ուզում եմ գիտենակ, ամենամեծ բախտը, որ կարելի ասել այս մարդու բախտը բերեց, այն մարդն է, որը հասկացել է, որ տիեզերքի արարիչը իրեն գործընկեր է ընտրել։ Օ, դու չեք հասկանում ինչ ասած։ Դու չեք հասկանում, տիեզերքի արարիչը ինձ իր գործի մեջ, իր բիզնեսի մեջ գործընկեր է ընտրել։ Եվ այնտեղ հարստությունը փողը չի, այլ կորած հոգիները։ Ալելույա։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Առաջի Կորինթացից 3-րդ գլխի 9-րդ խոսքը, որովհետև մենք Աստծո գործակիցներն ենք, դուք Աստծո մշակությունը, Աստծո շինությունն եք։ Ալելույա, 2-րդ Կորինթացից 6:1, եւ մենք գործակից լինելով Աստծուն աղաչում ենք, որ Աստծո շնորհքը զուրտեղ կամ անտեղի չընդունեք։ Ալելույա, ես ներգրավված եմ ամենակարող Աստծո, ամենակարող, ամենապատասխանատու եւ ամենակարևոր գործի մեջ։ Ալելույա։ Եվ գիտես, սիրելի քույրս ու եղբայրս, դու նույնպես կանչված ես այդ մեծ գործի մեջ գործակից լինել Աստծուն։ Ալելույա։ Երկնքի արքայության մեջ, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, ամենաթանկ հարստությունը կորած հոգիների փրկությունն է։ Եվ գիտեք, ավետարանը շատ խիստ է գնահատում երկնքի արքայության մեջ արժեքային համակարգը և գնագոյացում և մնացած բաները Աստվածային կարգով է գնահատվում։ Մեկ հոգին երկնքի արքայության մեջ ավելի թանկ է, քան ամբողջ աշխարհի հարստությունը։ Այսպես է սովորեցնում Սուրբ Գիրքը։ Եվ ես կանչված եմ, որպիսի այդ գործի մեջ մասնակիցը լինեմ, գործակիցը լինեմ։ Եվ այնտեղ ես արդեն ասեցի, իմ գործի մեջ իմ օգուտը, իմ շահը ոչ թե փողն է, ոչ թե նյութն է, ոչ թե դիրքն է, ոչ թե պատիվն է, ոչ թե պաշտոնն է, այլ Աստծո ամենաթանկ հարստությունը, որ Աստված կործրել է մեղավոր մարդը, որ մեռած է, Աստված ուզում է կենթանություն տալ Հիսուս Քրիստոսի անունով։ Փառք Տիրոջը սրա համար այստեղ բոլորովին, այո, երկնքի արքայության մեջ բոլորովին ուրիշ օրենքներ են գործում։ Լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, ավետարանի մեր Փրկչի հարցադրումը, որովհետև Մատթեոս 16:26, ինչ օգուտ կունենա մարդ, որ բոլոր աշխարհը ստանա եւ իր անձը կորցնի, կամ ինչ գին կտա մարդը իր անձը փրկելու համար։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, եւ ահա այս ճշմարտությունները մեզ փոխանցող Հիսուս իր կյանքի վերջում, իր երկրային 3.5 տարվա ծառայությունից հետո, որ պիտի գնար հոր մոտ, աղոթում էր հորն ու ասում էր, հայր,
այն գործը, որ դու ինձ հանձնարարեցիր, ես կատարեցի։ Կատարել ամենակարող Աստծո հանձնարարությունը, սա տիեզերքի ամենամեծ նպատակն է, որի համար ես ապրում եմ։ Ես ապրում եմ, որպեսզի ամենակարող Աստծո հանձնարարությունը կատարեմ։ Իսկ ամենակարող Աստծո հանձնարարությունը, եթե ափսոս էստեղ ծածկվածը, մի քիչ բաց անենք այնտեղ գրվածը, գնացեք ամբողջ աշխարհը, ավետարանը քարոզեք, ամեն արարածի, ամեն ստեղծվածի, ով որ հավատա, նա կփրկվի, ով չհավատա, նա կդատապարտվի։ Աստված ինձ կանչել է այս մեծ նպատակի համար ապրելու։ Աստված քեզ կանչել է այդ մեծ նպատակի համար ապրելու։ Օրհնյալ լինի այս մեծ նպատակը մեզ տվող Աստված։ Ալելույա։ Փառք Տիրոջը արժի այս նպատակի համար ապրել։ Ասում եմ քեզ ավելին, եթե դու հասկացել ես այս նպատակը, դու պատրաստ կլինես այս նպատակի համար մեռնելու էլ։ Մարդիկ սա չեն հասկանում, քանի դեռ չեն հասկացել նպատակի կարևորությունը, մեծությունը, վեհությունը։ Այո, ես Աստծո հետ գործընկեր եմ, եւ Աստված քեզ եւ բոլորին կանչում այդ գործընկերության։ Աստծո հարստությունն եմ շահում, այն անգին հարստությունը, որ միայն մեկ հոգին թանկ է ամբողջ աշխարհից։ Խոսքը քարոզիր ժամանակին եւ անհարմար ժամանակի, որպիսի մարդիկ ճանաչեն Աստծուն եւ փառավորեն նրան, եւ դու էլ քո նպատակը կատարես։ Հիսուսն ասում էր, ես փառավորեցի երկրի վրա, որովհետեւ արեցի այն գործը, որ ինձ հանձնարարեցիր։ Ինչ ես անում դու, սիրելի բարեկամ, քույրս, եղբայրս, ինչով ես զբաղված, արդյոք ես մեծ նպատակին նպատակակից ես։ Նորից ասեմ, եկեք բախտ, ճակատագիր, այս բառերը վերցնենք եւ մեր խոսակցական լեզվից դուրս հանենք։ Աստված քեզ տվել է մեծ ճակատագիր, մեծ բախտ, ամենակարող Աստված երկնքի արարիչը քեզ դարձնում է իր գործընկեր։ Այս ավելի շատ նման է այն հայտնի հեքիաթի պատմությանը։ Աղջի, անթարամ, այս Կիկոսն եկել է, ուզում է ինձ տանի, թագավոր դարձնի, գնամ, գնամ թագավոր դառնամ։ Հավատացեք, մեր պարագայում համեմատությունը հեքիաթի օգտին չի, այլ մեր օգտին է։ Աստված ուզում է մեզ իր գործընկերը դարձնի։ Դու որոշում ես, գնաս, դառնաս թագավոր թե չդառնաս։ Աստված ուզում է ձեզ բարձրացնի եւ տա այն, ինչ որ ինքը խոստացել է ձեզ։ Ամեն։ Նրանք, ովքեր ուզում են Աստծուն փառավորել, պիտի անեն այն գործը, որն Աստված է հանձնարարում։ Հովանու ավետարան 20-րդ գլխի 21 համարը։ Հիսուսն էլ դարձյալ ասեց նրանց. «Խաղաղություն ձեզ, ինչպես իմ հայրն ինձ ուղարկեց, ես էլ ձեզ եմ ուղարկում»։ Ուր ուղարկեց Հիսուսին հայրը։ Աշխարհ, որ կա մեղավորին փրկի։ Թե չէ ես դժոխք պիտի գնայի, եթե Հիսուսն ինձ փրկած չլիներ։ Կա դժոխքից փրկված մարդիկ։ Փառք տվեք Տիրոջը դրա համար։ Ալելույա։ Հիմա դուք հասկանում եք, որ Աստված քեզ էլ է ուղարկում։ Հիսուսն հայտարարեց. ինչպես հայրը ինձ ուղարկեց աշխարհ, ես էլ ձեզ եմ ուղարկում աշխարհ։ Ուղարկվածներ, բարի գալուստ, օրհնված լինեք։ Դուք ամենակարող Աստծո կողմից ուղարկված եք, կարևոր տիեզերքի ամենակարևորագույն գործն անելու, անմահ հոգիներին փրկության առաջնորդելու։ Եվ դու խոսքը պիտի քարոզես։ Հովանու ավետարան 14-րդ գլխի 12 համարը, ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ինձ հավատացողը, այն գործերը, որ ես եմ գործում, նա էլ կգործի, եւ նրանցից էլ ավելի մեծ բաներ կգործի, որովհետեւ ես իմ հոր մոտ եմ գնում։ Սա Հիսուսի հայտարարությունն էր, Սրատակ Հիսուսն էր ստորագրում։ Այն գործերը, որ ես գործեցի, իսկ Հիսուսն ինչ էր գործում, մարդի որդիներ կան մեղավորներին փրկելու, փնտրելու, փրկելու, ահա Հիսուսի գործը, ասում էր այդ գործը դուք էլ պիտի անեք։ Փառք Տիրոջը, որ այսպիսի մեծ, վեհ, հավերժական մնայուն հանձնարարություն տվեց, գործ, աշխատանք, որ մենք անենք։
Մարկոսի ավետարան 16:15 եւ նրանց ասեց. Գնացեք բոլոր աշխարհ ավետարանը քարոզեք ամեն արարածի, ով հավատա եւ մկրտվի կփրկվի, ով չհավատա կկորչի։ Ալելույա։ Ես փրկված եմ, որովհետեւ հավատացի այս լուրին։ Տիրոջ հանձնարարությունը չկատարողը մի օր շատ հիմար վիճակի մեջ է հայտնվելու։ Դրա համար ես որոշել եմ Տիրոջ հանձնարարությունը կատարեմ։ Ամեն։ Ես նրա անունը պիտի հայտնեմ մարդկանց, պիտի ասեմ, որ Աստված բարի է, Աստված փրկիչ է, Աստված բժշկող է, Աստված ազատագրող է, Աստված խեղճի, որբի, Աստվածն է, Աստված նրա անունը կանչողին, պատասխան տվողն է, ծածուկ տեղը, իր սիրտն Աստծո առաջ բացողին հայտնապես ողորմություն անողն է, ալելույա, ես նրա անունը պիտի հայտնեմ մարդկանց, որ մարդկանց, կորած մարդկանց, քիչ կորած, շատ կորած, լսեք, այդպիսի հասկացողություն չկա, մեծ մեղավոր, փոքր մեղավոր, նորից կրկնեմ, եթե մի մեղքը քեզ դժոխ պիտի տանի եւ հազար մեղքը դժոխ պիտի տանի, աշխատի դժոխքից փրկվես, մեկ մեղք ունես, թե մեկ միլիարդ մեղք ունես, աշխատի դժոխքից փրկվես, նույն արյունն է սրբում բոլոր մեղքերը, Աստված Մարգարեի միջոցով իր ժողովրդին կոչ ուղղելով ասում էր, եթե ձեր մեղքերը կրկնակի կարմիրի պես լինեն, ձյունի պես սպիտակ պիտի դարձնեն։ Աստված բոլորի մեղքն է սրբում եւ ոչ միայն փոքր մեղավորների։ Եվ գիտեք, հանկարծ երբ որ մենք տեսնում ենք, դե գիտեք Հայաստանը մանավանդ փոքր երկիր է, գիտենք ով ինչով է զբաղվում, եթե մեկին գիտենք որ շատ մեղավոր է կամ անբարո կամ չգիտեմ ինչ, երբ որ հանկարծ չգիտեմ տեսնում են որ ուզում է դառնա փրկվի, ասում են արդյոք հարմար է, հարմար է ամենամեծ մեղավորի փրկությունը, որովհետև Հիսուսն եկավ ամենամեծ մեղավորներին, ամենափոքր մեղավորներին, Հիսուս միայն չի եկել արդարներին փրկելու համար, որովհետև արդարներն ապաշխարության կարիք չունեն, հայտարարությունը Հիսուսինն է, իմը չի, Հիսուսն ասաց, արդարները ապաշխարության կարիք չունեն եւ ոչ էլ առողջները բժշկի, քանի որ ես մեծ մեղավոր էի, Հիսուսնից փրկեց, ալելույա, եւ Հիսուս փրկում է բոլորին, գործ կարակելոց, լավ, մինչև այդ, եթե Աստված ուզում է, որ մենք իր անունը հայտնենք, բացահայտենք, ռուսերենում երկու տարբեր բառ, տարբեր թարգմանությունների մեջ է գրված, ատկրիտ կամ յավիտ, սա նշանակում է, որ ինչ որ մեկը ծածկել է, թաքցրել է, նենգա փոխել է, չարախոսել է այդ անունը, Հիսուս նրա համար էր, որ այդ ծածկված անունը հայտներ աշխարհին, ես ու դու նույնպես, այդ ծածկված անունը պիտի հայտնենք, ինչու, որովհետև գործ կարակելոց 4:12-ում գրված է, եւ էլ մի ուրիշ անուն չկա երկնքի ներքև մարդկանց տրված, որ կարելի լինի մեզ փրկվել, միայն Հիսուս Քրիստոսի անունով է փրկությունը, դրա համար այդ անունը մենք պիտի հայտնենք մարդկանց, ալելույա, Հռոմացի 10-րդ գլխի 13 խոսքը, որովհետև ով որ Տիրոջ անունը կանչի կփրկվի, արդ ինչպես կանչեն, որ չհավատացին, ինչպես հավատան, որի չլսեցին, ինչպես լսեն առանց քարոզողի, եւ ինչպես քարոզեն, եթե չուղարկվեն, ուզում եմ հայտարարել տիեզերքի առաջ, ես ուղարկված եմ ավետարանը քարոզելու, որ մարդիկ ճանաչեն Աստծուն, ուզում եմ գիտենաս, դու էլ նույնպես, այս նույն նպատակի համար ես կանչված, չարժի արդյոք ես նպատակի համար ապրել, թե կա ավելի մեծ նպատակ, ասեք, ես քթել եմ ամենամեծ նպատակը եւ ապրում եմ, ես Աստծո գործընկերն եմ, ես Աստծո գործընկերն եմ, շահը որն է, անմահ հոգիների փրկությունը, խեղճին օգնելը, ընկածին բարձրացնելը, կարիքավորին օգնելը, ունեցածս չունեցողի հետ կիսելը, ալելույա, ահա իմ կյանքի նպատակը, արդյոք չարժի ապրել այսպիսի սուրբ նպատակի համար, արդյոք չարժի, արդյոք մեծ բավականություն դուք չեք ստանում, երբ որ մեկ սոված կերակրում եք կամ մեծ աղքատի օգնում եք, կամ մեկը, որ նեղության մեջ է, նրան ազատում եք, արդյոք դուք ինքներդ մեծ բավականություն չեք ունենում,
Ավելի մեծ նպատակ կա, քան խեղճին օգնելը, կարիքավորին ազատելը։ Ես քթել եմ մեծագույն նպատակ, Հիսուսի նպատակին նպատակակից։ Հայրն ինձ ուղարկեց, որ իր անունը հայտնեմ մարդկանց եւ իր հանձնարարությունը կատարեմ եւ իր անունը փառավորեմ։ Հիմա ես հայտարարում եմ, ասում էր Հիսուս, որ ես քո անունը փառավորեցի եւ քո գործ արեցի եւ քո խոսքը, քո անունը մարդկանց հայտնեցի։ Ես այս նույն որոշումը կայացրել եմ, որովհետեւ ես քիչ առաջ ասեցի, քրիստոնյությունը ինչ որ ծես չի, քրիստոնյությունը մեր առաջնորդին նմանվել, նրան նման կյանք ապրել է։ Ամեն։ Ես որոշել եմ այսպիսի կյանք ապրել։ Եթե դու ել, փառք Տուր ասում ասա, այո ես ել, փառք Տիրոջը։ Որովհետև ինչպիսի մեծ նպատակ, որ Աստված տվել է մեզ, այդ նպատակը, եթե մենք չունենանք, մենք կապրենք աննպատակ մի կյանք, որովհետև եթե ունես փոքր նպատակ, կյանքդ կլինի փոքր կյանք, եթե ունես մեծ նպատակ, ունենաս մեծ, լեցուն, բավարարված, լեպ լեցուն կյանք, ալելույա։ Հիսուս սովորեցնում էր ու ասում էր, մի ասեք, հոգ մի արեք, թե ինչ պիտի ուտեք, ինչ պիտի հագնեք և ինչ պիտի խմեք։ Խնդրեցեք երկնքի արքայությունը եւ նրա արդարությունը։ Իսկ երկնքի արքայությունն ու արդարությունը կորածին փրկելն է, որի համար Հիսուսն աշխարհ եկավ։ Մնացածը, այսինքն թե ինչ պիտի ուտեք, ինչ պիտի հագնեք եւ ինչ պիտի խմեք, ձեր երկնավոր հայրը կտա ձեզ, նա խոստացել է։ Ես հայր ունեմ երկնքում։ Ես հայր ունեմ երկնքում, որ ինձ խոստացել է։ Դու իմ հանձնարարությունն արա, քո կարիքները ես կհոգամ։ Եվ մինչև այսօր նա հոգում է մեր բոլոր կարիքները, որովհետև Հիսուսի անունն է կորած աշխարհի համար Աստծո պատասխանը, որովհետև գրված է Հովանու 3:16-ում, Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին ուղարկեց, որ նրան, ով որ նրան հավատա, չկորչի, այլ ունենա հավիտենական կյանք։ Հովանու 10:10 Հիսուսի հայտարարությունը, ես եկա, որ կյանք ունենան եւ ավելին ունենան։ Ես կյանք ունեմ, որովհետեւ Հիսուս եկավ աշխարհ եւ կյանք բերեց։ Հիսուսի անունով է մեղքերի թողությունը։ Ահա Աստծո կառը, որ վերցնում է աշխարհի մեղքը, սա Հովանես Մկրտչի հայտարարությունն է։ Մատթեոս 1:21 երկնքից իջած հրեշտակը, որ ավետիս էր տալիս Հովսեփին, ահա այսպես ասեց. Մի որդի կունենաք նրա անունը Հիսուս կդնեք, որովհետև նա իր ժողովրդին պիտի փրկի իրենց մեղքերից։ Ամենամեծ ազատագրությունը մեղքից ազատվելն է։ Քո մեղքերը ներված են։ Սուրբ Գիրքը հայտարարում է. Երանի նրանց, որոնց մեղքերը ներվեցին եւ նրա որոնց անօրնությունները ջնջվեցին, երանի այն մարդուն, որին Աստված մեղք չի համարի։ Հիսուսի այրունով սրբված եմ, Հիսուսի անունով փրկված եւ արդարացած։ Ալելույա, փառք Տիրոջը։ Հիսուս եւ միայն Հիսուսն իշխանություն ունի մեղքեր ներելու, մարդի որդին իշխանություն ունի մեղքեր ներելու, իմ փրկիչը, քո փրկիչը, մեր Տերը, մեր Աստվածը, Հիսուսը իշխանություն ունի մեղքեր ներելու, ամեն մեղքեր ներելու, կանչի նրա անունը եւ նա կների քո մեղքերը։ Այո, բժշկությունը նրանից է, նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Վերստին ծնունդը, նոր կյանքը, ուրախությունը, մխիթարությունը նրանից է։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Նրա համար էլ կարդում ենք երկրորդ Ֆիլիպեցի 2-րդ գլխի 10-ամարում։ Քանի որ Հիսուսն իր անձը խոնարեցրեց, ծառայի կերպարանք հագավ եւ խոնարեցրեց այնքան, մինչեւ խաչի անարգ մահով համաձայնվեց մեռնել, նրա համար էլ Աստված նրան շատ բարձրացրեց եւ նրան մի անուն շնորեց, որ ամեն անունից վեր է, որ Հիսուսի անունովը ծալվի ամեն ծնկեր, երկնավորների եւ երկրավորների եւ երկրի տակ լինողների, եւ ամեն լեզու դավանե, թե Հիսուս Քրիստոս Տեր է, Հոր Աստծո, փառքի համար։ Դա քո փրկիչն է,
Դա մեր Հիսուսն է, որին պաշտում ենք, որին ուզում ենք նմանվել, որի գործակիցներն ենք, որին նպատակակիցները։ Ալելույա։ Աննպատակ ապրած մարդիկ վախենում են մեռնելուց։ Բայց նպատակի համար ապրած մարդիկ երբեք չեն վախենում մեռնելուց։ Լսեք, ես մի պատմություն կարդացի ամերիկացի մի մեծահարուստի մասին, Կորնեգի անունով։ Կորնեգի մարդը զբաղված է եղել երկաթի ձուլելով, վերջը պողպատաձուլական մեծ վերջը բիզնես է ունեցել, եւ այս մարդը երիտասարդ տարիքում ապրել է աղքատ ու նպատակ ունեցել։ Կյանքիս առաջին կեսում պիտի շատ փող աշխատեմ, եւ երկրորդ կեսում այն բաժանեմ նրանց, ով ում կյանքը չի հաջողվել։ Եվ երբ որ դու անկեղծ Աստծո առաջ նպատակ ես բերում, Աստված քո նպատակն իրականացնում է։ Այս մարդը շատ անչափ շատ միլիարդներ է ունենում, եւ 80 տարեկանում շատ մեծահարուստ։ Կարող եք պատմությունից, գրքերից, Ամերիկայի պատմությունից տեղեկանալ այդ Կարնեգի երկաթաձուլական այդ մեծ գործի մեջ եղողը, որ շատ մեծահարուստ, Ամերիկայի չափանիշներով մեծահարուստ։ Եվ այդ մարդը, երբ որ մեռնում էր 80-ի մոտ էր, երբ որ հաշվեցին, նա արդեն այդ ընթացքում հասցրել էր 4 միլիարդ դոլար բարեգործություն անել։ Այդ մարդը արդեն կարող էր հանգիստ մեռնել, որովհետև նպատակ էր դրել, ապրել Հիսուսի անունով, շահել շատ փող եւ շատ շատերի օգներ, շատ շատ սովածների կերակրեր, շատ շատ հիվանդների համար դեղեր գներ, շատ շատ մարդիկ, որոնք հարստահարված են, նրանց դատը պահեր։ Եվ այդ մարդն արդեն հանգիստ ու խաղաղ գնում էր իր հավիտենական հանգստի մեջ։ Չէ՞ որ ամեն մեկս մի օր պիտի կանգնենք մեր պատասխանատու պահի առաջ։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Այդպիսի մարդիկ Ֆիլիպեցիս 1:28-ի նման ասում են. «Ինձ համար կյանքը Քրիստոս է, իսկ մեռնելը օգուտ ձեռքբերում շահ»։ Ով ունի պարզունակ նպատակ, նա ապրում է պարզունակ կյանք։ Ով ունի վեհ նպատակ, նա ապրում է վեհ կյանք։ Ալելույա։ Ես ունեմ վեհ նպատակ։ Ես հավատում եմ, մինչև կյանքիս վերջը Աստված ինձ շոր ու ուտելիք կտա։ Դա ինձ հերիքը։ Մինչև այսօր, եւ հաց է տվել Աստված, եւ հագուստ է տվել Աստված։ Գոնե ապրելու մինիմալ պայմաններ ունենք, եւ քնելու տեղ ունենք, եւ ծածկ, եւ ջերմություն։ Փառք Տիրոջը, դու ել ունես։ Հիսուս իր խոսքով մեզ հորդորում է. Հացով եւ հանդերձով բավարարվեք։ Ալելույա։ Իսկ եթե Աստված շատ է տալիս, օրհնությունը, դրանից մի հրաժարվեք, բայց ճիշտ նպատակին ծառայեցրեք։ Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը։ Ճիշտն ասած, իմ ժամանակը կարծես ինձ թույլ տալիս է մի քանի րոպե վերցնել, եւ մի քանի օր առաջ մի տեղից կարդացի, մի հոգևոր հովիվ ներկայացնում էր մի պատմություն մի ֆիլմից, դե հիմա ինտերնետը թույլ է տալիս այդ ֆիլմը։ Դե փորձեցի ես էլ գտնել այդ ֆիլմը, եւ շատ քիչ է այդպիսի ժամանակ լինում, երբ որ ես եւ տիկինս իրար հետ ժամանակ ենք ունենում միասին ֆիլմ նայելու։ Ինչ շատ հետաքրքրեց, որովհետեւ այդ մարդը, որը այդ ֆիլմի մասին էր խոսում, շատ լուրջ հոգևոր մարդ է, իր վրա շատ մեծ ազդեցություն էր թողել, եւ ես ուզեցի, որ ես էլ նայեմ։ Ֆիլմը վերնագրված է 1995 թվականի արտադրության ֆիլմը։ Ֆիլմը վերնագրված է ռուսերենով, թույլ տվեք ռուսերենով ասեմ։ Իդիոտ մերտվեց։ Այսինքն գալիս է մեռածը։ Հետաքրքիր էր։ Պատմությունը շատ կարճ փորձեմ 2 րոպեում ասել։ Պատմությունը հետևյալն է։ Մի մարդ, որ մեծ չարագործություն էր արել, սպանություն էր արել, եւ երիտասարդ զույգը գնացել էր Անտարկտիկա, դե ինչպես լինում է երիտասարդ զույգը, եւ մեքենայի մեջ իրար հետ համբյուրվում էին, եւ հանկարծ եկան երկու չարագործներ, նրանք կապեցին, տարան, վերջապես այդ աղջկան
վատ վարվեցին եւ երկուսին էլ սպանեցին։ Բացահայտվել էր եւ ծմահ մեկին ծմահ բանտարկություն, իսկ մյուսին մահապատիժ։ Եվ մի կաթոլիկ մանաշկա, մի անձնյուհի որոշեց այցելի բանտ եւ այդ մարդուն փրկության առաջնորդի։ Երբ որ գնաց բանտ եւ այդ բանտի կապելանն իմացավ, որ այս երիտասարդ կինն եկել այդ հանցագործին փրկության առաջնորդելու, ասավ, դու հասկանում ես ինչ ես անում, դու հասկանում ես թե ում հետ գործ ունես, մարդկային միտքը աստվածային մտքից տարբեր է, աստված ամեն հնարքանում է ամենավերջի մեղավորին փրկելու, իսկ մարդն ասում է, այսքան մեծ մեղավորին աստված կարա փրկի, խի աստված այդքան մեծ է, այո աստված շատ մեծ է, ամենամեծ մեղավորին կարա փրկի, անգամ հոգևոր առաջնորդը այս երիտասարդ կնոջը ասում էր հեռու մնա գործ չունես, բայց ինքը պնդեց, ասավ ես ուզում եմ իմ փրկչի նման լինեմ, որովհետև իմ փրկիչ այցելում էր մարդկանց, որոնց ոչ մեկը չէր ընդունում, որոտներին սահման էին գծել ու հանել էին դուրս, Հիսուս որոտներին բժշկում էր, հիվանդներին, կույրերին, կաղերին, որոնց հասարակությունը մոռացել էր, Հիսուս գետնի վրա ցեխեր շինում, տնում էր աչք չունեցող մարդու ատնախորոջի մեջ եւ այդ մարդը տեսնում էր, որովհետեւ Հիսուս տեսնում էր այդ մարդու փափագը, ամբողջ կյանքում անարգված այդ մարդը ուզում էր աչք ունենալ, իսկ Հիսուս չէր կարող անտարբեր լինել, աղաղակեց էր, որ Հիսուսին տեսավ, Հիսուս ուզում եմ բժշկեմ, Հիսուս հիշում եք ցեղ շինեց, դրեց ատնախորոջի մեջ եւ այդ մարդը տեսավ, հիշում եք երբ որ 38 տարվա հիվանդը պարկած էր ավազանի կողքին, Բեթեսդա ավազանի կողքին, Հիսուս երբ որ ներս մտավ, նայեց այդ մարդին, այդ մարդը չասավ, որ ես 38 տարվա անդամալույծ եմ այստեղ պարկած, Հիսուսն ասավ, ուզում ես բժշկվես, որովհետև գիտեր ամենամեծ բժշկության ցանկություն ունեցողը այս 38 տարվա անդամալույծն էր, եւ ասավ, մարդ չունեմ, Հիսուսն ասավ, ես եկել եմ, որպեսզի մարդ չունեցողների մարդը դառնամ, օգնություն չունեցողների օգնությունը դառնամ, բժշկություն չունեցողների բժշկությունը դառնամ, կարիքավորների օգնողը դառնամ, խեղճերի ազատողը դառնամ, ալելույա, մարդկային միտքը սա չի հասկանում։ Վերջապես, ես փորձեմ ֆիլմը ավարտեմ։ Վերջի օրը ամեն ինչ արեց այս կինը, այս մարդը չէր ընդունում իր հանցանք, ասում էր, ես չեմ արել, ուզում էր, որ հանկարծ իրանից հետո լավ անուն մնար, բայց այս կինը, այս հրաշալի կաթոլիկ մի անձնուհին ամեն ինչ արեց, որ հասկացնի Աստծո սերը մեղավորի նկատմամբ, երբ որ այս հանցագործը հասկացավ Աստծո սերը մեղավորի նկատմամբ, զղճաց, լաց եղավ, եւ այս կինը ասում էր, գիտես ինչպիսի մեծ ողբերգություն է այս աշխարից գնալ, թողություն չստացած մեղքի բերի տակ, գիտես դու, եթե չիմանայիր, դու մեղքի բերից չէիր փախնի, Հիսուսն ասում էր ժողովրդին, եթե ինձ չհավատաք, ձեր մեղքերի մեջ կմեռնեք, մեղքերի մեջ մեռնելը ամենամեծ ողբերգությունն է, մեղքերից ազատված մեռնելը հավիտենական կյանք, ալելույա, եւ վերջապես եկավ վերջի օրը, այդ զույգերի ծնողները երկու կողմն էլ պահանջում էին, որ դատավճիռը շուտ կայանա, եւ վերջի օրը արդեն եկել էր այն պահը, որ այս մահապարտը, որ պիտի ինչ որ միջանցքով անցներ մինչեւ այնտեղը, որտեղ չգիտեմ, կամ էլեկտրական աթոռի վրա էին նստացնում, կամ էլ ինչ-որ ներարկում էին, ֆիլմի մեջ ամենայն դեպս ներարկումներ, եւ այս մարդն արդեն գիտեր, որ մեծ չարիք է արել, եւ երբ որ անցնում էր, ապակիներ կար, որ տեսնում էին, նայեց այս իր զոհի ծնողների վրա ու ասավ, ես գիտեմ, որ միայն իմ մահը ձեզ բավականություն կպատճառի, ես հաճույքով այդ բավականությունը պատճառում եմ ձեզ, գնում էր արդեն մեռնելու, բայց իմացեք, որ ես այս աշխարից գնում եմ թողություն ստացած, ալելույա,
Փառք Տիրոջ է, որ մարդիկ այս աշխարից գնան, թողություն ստացած, ես եւ դու Հիսուսի անունը պիտի հայտնենք մարդկանց։ Ալելույա, ահա քրիստոնեության իմաստը, ահա քրիստոնեության նպատակը։ Ցավոք, իմ սիրելի քույրեր եղբայրներ, ես կարծում եմ ես այստեղ մոտավորապես իմ պատգամն ավարտեցի, հիմա որոշակի, մի 5 րոպե, ես ձեր ուշադրությունը դեռ պետք է զբաղեցնեմ։ Ցավոք այսօր հասարակության մեջ, գոնե Հայաստանում մարդը արժե զրկված է։ Մարդուն գնահատում են ոչ թե նրա համար, որովհետև ինքը մարդ է, Աստծո ձեռքի գործ ու արարած, այլ մարդուն գնահատում են պաշտոնի եւ այլ եւ այլ եւ բաների համար։ Ինչևէ, սա մեր իրականությունն է։ Մեր papերն են դրել սրա հիմքերը, մեր հայրերն են դրել սրա հիմքերը եւ մենք շարունակում ենք։ Ոչ մեկին չմեղադրենք։ Մենք ենք սրա հեղինակը։ Բայց այն մարդն արժե զրկված, որի համար Քրիստոս մեռավ, վճարելով այդքան թանկին, որ դու տեսնում ես մարդ, ուրեմն իմացի, նա շատ թանկ է։ Նա շատ թանկ է։ Հիսուս, երբ որ տեսավ 18 տարվա ծռմռված կնոջը, նրան բժշկեց շաբաթ օրը, օրինականներն ասեցին, «Ես ինչ ես անում շաբաթ օրը բժշկում ես»։ Չա ասավ, «Չէ որ սա Աբրահամի աղջիկ էր, եւ այ 18 տարի սատանան սրան կապել էր»։ Սատանայի կապածին արձակել է պետք Հիսուսի անունով։ Կլի շաբաթ թե կիրակի արձակեք։ Ով կարող է թող արձակի։ Փառք Տիրոջը սրա համար։ Եվ ահա, կարդում ենք Առաջին Տիմոթեոս 2:4-ը. Աստված կամենում է, որ ամեն մարդիկ փրկվեն եւ ճշմարտության գիտություն կան։ Ալելույա, Աստված ուզում է բոլորի փրկությունը։ Բոլորի փրկությունը։ Բոլորի մեծերի, փոքրերի, հարուստների, աղքատների, թագավորների, ծառաների, հզորների, թույլերի, բոլորի փրկությունն է ուզում։ Աստված սիրում է բոլորին հավասար։ Աստված ուրիշ կերպ է մարդկանց նայում, իմ ու քո աչքերով չի նայում։ Մեկը մեզ մի փոքր վատություն արել, արդեն մենք թշնամու աչքերով ենք նայում։ Բայց եթե այդպես լիներ, Աստված մեզ էլ պետք է թշնամու աչքերով նայեր, որովհետև ամեն մեկս էլ ինչ որ մի կերպ, ինչ որ մեկին վատություն ենք արել։ Թե դուք երկնքից իջած սուրբ եք, հենց այդպես էլ ծնվել եք։ Բայց Աստված բոլորին քաղցր աչքով է նայում եւ ուզում է, որ չարագործը չարությունից հետ դառնա։ Ամեն։ Որովհետև բոլոր մարդիկ ծնվում են նույն կերպ, կնոջից, եւ մեռնում են եւ հողին են դառնում։ Բոլորը, բոլորը, վերևները, ներքևները, աջ, ձախ, բոլորը, համաձայն եք։ Ամեն։ Եվ բոլորը մի օր պիտի կանգնեն Աստծո առաջ պատասխան տալու։ Արած, թե լավի համար, թե վատի համար։ Լավի համար պարգևատրում, վատի համար դատաստան։ Փառք Տիրոջը, որ Աստված արդար դատավորը։ Շատերն այսօր իմիջալուց ասեմ, շատերը ինչ որ ուղություններ կան, վկաներ, դժոխք չկա։ Լսեք, արդարադատությունը կկործնի իր իմաստն ու նշանակությունը, եթե բանտեր չլինեն։ Դուք չեք հասկանում։ Արդարադատությունը կկործնի իմաստը, եթե բանտ չլինի։ Բա դատավորը մարդուն 10 տարի է տալիս, որտեղ անցկացնի։ Բանտ չկա, ասում են, բանտ չկա։ Աստծո արդարադատությունը իմաստը կկործնի, եթե դժոխք չկա։ Դժոխք կա եւ դրախտ կա։ Չարագործները դժոխք պիտի գնան Աստծո անունով, Հիսուս Քրիստոսի անունով արդարացածները երկինք պիտի գնան հավիտենական կյանք։ Ալելույա։ Փրկության կարիք ունեն բոլոր մեղավորները։ Քրիստոս իշխանություն ունի երկրի վրա մեղքեր ներելու։ Հիմա ես ուզում եմ որպես եկեղեցի, որպես եկեղեցու հովիվ մի քանի խոսք ասեմ մեր երկրի վաղվա կարևոր միջոցառման համար։ Դուք ուզում եք լսեք։ Ամեն։ Եթե ուզում եք լսեք, եթե գիրք ունեք, բաց արեք Ռոմացի թուղթ եւ 13-րդ գլուխը։ Ես իմ պատգամը վերջացրել եմ։ Ես արդեն ասեցի, որ իմ պատգամը վերջացրել եմ։ Ամեն անձ թող հնազանդե բարձր իշխանություններին։ Դու լսում ես։ Որովհետև չկա իշխանություն, որ չի Աստվածանից։ Եվ ներկա իշխանությունն Աստվածանից է կարգված։ Ուրեմն, իշխանության հակառակողը Աստծո հրամանին է հակառակում։ Եվ հակառակողներն իրենց անձերի դատաստան կընդունեն։ Որովհետև իշխանները բարի գործի համար վախի պատճառ են, այլ չար գործերի։ Ոչ թե բարի գործերի համար են, այլ չար գործերի վախի պատճառ։
Եվ նրանցից գովասանք կընդունեն բարի գործողները։ Հիմա մի քանի բան ես ուզում եմ ասեմ։ Պողոս առաքյալը այս թուղթը գրում էր հռոմացիներին։ Հռոմացիներին Հռոմը կայսրության մայրաքաղաքն էր։ Այդ ժամանակ, որ Պողոս առաքյալը գրում էր այս նամակը, կայսրն էր Ներոնը։ Իսկ Ներոնը, նրանք ովքեր պատմությունից ծանոթ են, այդ դիվոտաց մարդակերը քայլող հրեշ էր։ Եվ հիմա Պողոսը ասում է. Լսեք, ամեն իշխանություն Աստծուց է դրված։ Պողոս, մենք քեզ հետ համաձայն չենք, ուզում ես համաձայնվի, ուզում ես մի համաձայնվի, ամեն իշխանություն Աստծուց է դրված։ Պողոս Ներոնն էլ, այո, ամեն իշխանություն Աստծուց է դրված։ Եվ այստեղ ասում է, իշխանությանը հակառակվողը Աստծո հրամանին է հակառակվում։ Դու կարաս Աստծո հրամանին ես չեմ կարող։ Մանավանդ, որ Աստծո խոսքը նաև ասում է. Հապստամբների հետ, խռովարարների հետ չմիանաս, ընկերություն չանես։ Ամեն։ Ուրեմն, մենք այս երկրի քաղաքացիներն ենք։ Եվ քրիստոնյաները նաև պետք է լինեն հայրենասեր։ Եթե քրիստոնյան հայրենասեր չի, ուրեմն նա չի հասկացել ավետարանը։ Ամենամեծ հայրենասերը Հիսուսն ինքն էր։ Ես իմ փրկչից եմ օրինակ վերցրել։ Մաներ գալիս քաղաքից քաղաք եւ գյուղից գյուղ ավետարան ներքարոզում։ Աստծո անունն էր հայտնում։ Ասում էր մարդիկ, ճանաչեք, Աստված բարի է։ Իր ժողովրդի համար էր անում, փառք Տիրոջը դրա համար։ Հիմա ես ուզում եմ նաեւ Դանիելի մարգարեությունից երկու տեղ կարդամ։ Մի թագավոր կար Նաբուկոդոնոսոր անունով, դա Բաբելոնի կայսրության կայսրն էր, ամենամեծ երբևէ եղած ամենամեծ կայսրերից մեկը, ամենամեծ թագավորություններից մեկի ամենահզոր թագավորը, Նաբուկոդոնոսորը, դա պատմական անձ է, սա միայն Աստվածաշնչում չի գրված, դա շատ լուրջ եւ ահա առիթներ ունեցավ Աստծուն ճանաչելու, բայց նաեւ մտածում էր, որ ինքը շատ մեծ թագավոր է եւ ինչ ուզենա կարող է անի։ Եվ մի օր երազ տեսավ եւ երազում շատ վատ բան տեսավ։ Ծնկերը դողաց, կանչեց իմաստուններին, չկարողացան։ Վերջապես Դանիել անունով մեկը, որը մարգարե էր, որը Աստծո ծառա էր, եկավ եւ նրան ասեց. «Պահապանների վճիռով է падգամը եւ սրբերի խոսքով է խնդիրը»։ Որպեսի ապրողներն իմանան, թե բարձրյալն է տիրում մարդկանց եւ թակավորությունների վրա։ Եվ ում որ ուզում է տալիս է այն։ Ալելույա։ Եվ շարունակությունը լսեք։ Եվ մարդկանց անարգին դնում է նրա վրա։ Աստված ինչ ուզում է, այն էլ անում է։ Աստված ինչ որ ուզում է, այն էլ անում է։ Աստված ում ուզի կդնի, Աստված ում ուզի կվերցնի։ Ամեն։ Լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, իհարկե, մենք սևին սպիտակ եւ սպիտակին սև ասող մարդիկ չենք, ասում ենք Աստծո կամքը, ամեն իշխանություն Աստծո կողմից է տրված։ Բայց նաեւ մի հրաշալի, հրաշալի մեկնություն կա, որ ես այս մեկնությունն ուզում եմ, ես արդեն կարդացի, դու ուզում եմ ներկայացնեմ քեզ։ Առաջինը, իշխանությունը պիտի լինի վախենալու հանցագործների համար։ Իշխանությունը պիտի լինի գովելու բարեգործներին։ Սա աստվածային չափանիշն է իշխանությունների։ Այն իշխանությունը, որ պատժում է չարագործներին, ուրեմն ճիշտ բան է անում։ Այն իշխանությունը, որ պատժում է արդարներին, ուրեմն սխալ բան է անում։ Ամեն։ Ահա չափանիշը։